Արդեն առաջին անգամը չէ, որ մեր պոեմի ուղիները մեզ տանում են Երևան. Ականջ դնենք քաղաքի մեղեդում, որ պատուհանից է լսվում այս երգը. Այն պատուհանից, որի ետևում Գոհար Գասպարյանը և Արտեմի Այվազյանը փորձում են նոր երգը Երևանի մասին. Այստեղերում չէր, որ 40 տարի առաջ փրկվեց փոքրիկ հայկը. Ինչ իմանանք, չէ որ հին, խղճուկ ու խարխլված Երևանից նույնիսկ հետքեր չեն մնացել. Այս աղջիկները չեն էլ տեսել հին Երևանը.